Սիրելի հայրենակիցներ, բարի երեկո։ Մենք գտնվում ենք հիմա ուղիղ եթերում եւ ուզում ենք ամփոփել այսօրվա իրադարձությունները։ Գիտեք, որ օրը շատ ակտիվ է եղել, բայց մինչեւ որ կսկսենք բուն թեմայից զրուցել, կխնդրեմ մի հատ միասին ստուգենք, թե ինչ ունենք։ Ունենք ձայնը ունենք թե ոչ, ամեն ինչ նորմալ է եւ սկսենք խոսել։ Հիմա որ մեկնաբանությունների բաժնում դուք ասեք, ես արդեն կանցնեմ մեր բուն գործին։ Նաև հիշում եմ ժամանակին, երբ որ նոր էր Facebook-յան լայվերը դուրս եկել, ասում էինք, մտնում էինք եթեր, ասում էինք, սպասենք ժողովուրդը հավաքվի։ Նաև այդ տարբերակն էլ կա, չէ՞, որ սպասենք ժողովուրդը հավաքվի։ Հա, հիմա մի հատ տեսնենք։ Ձայնագրությունը նորմալ ընթանում է, ժողովուրդ, արձագանքեք։ Որքանը որ հասկանում եմ, հա, գրում են, որ նորմալ է, գրում են, որ նորմալ է, ուրեմն կարող եմ խոսել։ Սիրելի հայրենակիցներ, այսօր դուք գիտեք, որ մենք ունեցանք, չգիտեմ ինչ է, Սիրին միանում աստեղ։ Սիրին անջատեցինք։ Ուրեմն շատ արագ ամփոփեմ այսօր ցերեկը այն խոսակցությունը, որ մենք ունեցել ենք, որ նրանք, ովքեր որ չեն դիտել, էլ չգնան դիտեն, միանգամից այս տեսանյութի մեջ լինի։ Ուրեմն դուք գիտեք, որ շուրջ 3 ամիս է Հայաստանի Հանրապետությունում եռում է խորհրդարանական ճանապարհով, պառլամենտական ճանապարհով, սահմանադրական ճանապարհով անվստահության պրոցես սկսելու թեման, եւ քննարկումներ են ընթանում։ Խորհրդարանի երկու խմբակցությունները անդադար այս թեմայով հայտարարություններ են արել, եւ սակայն ուզում եմ իրավիճակը ներկայացնել, որ Պատիվ ունեմ խմբակցությունը որպես ընդդիմադիր խմբակցություն կորցրել է մեկ պատգամավոր՝ Իշխան Զաքարյանը, ով չի միանում, իսկ Հայաստան խմբակցությունը կորցրել է եւս մեկ պատգամավոր՝ Գեղամ Նազարյանը, ով նույնպես ասել է, որ չի միանա։ Եվ այս ամեն ինչը ինչու եմ ասում, որովհետև այդ երկու ձայները կարևոր են, երկու ձայն է անհրաժեշտ, որպեսզի կարողանան խորհրդարանում սկսել պրոցես 36 ստորագրությամբ հարցը մտցնել օրակարգ։ Իսկ հարցը, երբ որ մտնում է օրակարգ, այսինքն դիմումը ներկայացվում է 48 ժամվա ընթացքում, այնտեղ կանոնակարգը հստակ սահմանում է, պետք է Ազգային ժողովի նախագահը հատուկ նիստ հրավիրի եւ հատուկ նիստի շրջանակներում արդեն սկսվի իմպիչմենտի գործընթաց։ Ինչ է նշանակում իմպիչմենտի գործընթաց։ Պառլամենտական երկրի հարիր, երկրին հարիր գործընթաց է դա, որ խորհրդարանական ընթացակարգերով վարչապետին անվստահություն է հայտնվում, եւ եթե դա տեղի ունենում, ամբողջ կառավարությունը այլևս համարվում է ցրված։ Սա ժողովրդավարական պրոցես է, մեր սահմանադրությամբ նախատեսված, սակայն Հայաստանի Հանրապետությունում երբևէ այս պրոցեսը չի կիրառվել։ Ուրեմն այս պրոցեսի համար եղել են բազմաթիվ քննարկումներ։ Ինչ է տեղի ունեցել։ Օրինակ, երբ որ այս պրոցեսի վերաբերյալ սկսվեց արշավ, ուրեմն Պատիվ ունեմ խմբակցությունը հրապարակեց 6 պատգամավորների ստորագրությունները, հայտարարելով, որ ի պատասխան ՀՀ Ազգային ժողովի Պատիվ ունեմ խմբակցության պատգամավորներին ուղղված նամակների, վերահաստատում ենք, որ այս պահին իշխանափոխության հասնելու ամենահավանական եղանակը վարչապետին անվստահություն հայտնելու գործընթացն է, այսինքն ամենահավանական ճանապարհը սա է։ Գործընթացն ավելորդ քաղաքական նկրտումներով չբարդացնելու համար հայտարարում ենք, որ այս պահին չունենք վարչապետի թեկնածու։ Արձանագրում ենք, չունեն վարչապետի թեկնածու։ Հաջորդ կետը։ Մեր պատրաստակամությունն ենք հայտնում առանց որևէ նախապայմանների քննարկել թեկնածուի հարցը ու նախաձեռնել վարչապետին անվստահություն հայտնելու գործընթաց։ Սա Պատիվ ունեմի հայտարարությունն է։ Դրանից հետո գալիս է երկրորդ ամենամեծ խոշոր ընդդիմադիր խմբակցությունը, Հայաստան խմբակցությունը, որ հայտարարում է, որ Հայաստան խմբակցությունը միաձայնությամբ վերահաստատում է իր պատրաստակամությունը տրամադրելու մեր բոլոր 28 պատգամավորների ստորագրությունները իմպիչմենտի գործընթացի մեկնարկի համար, եթե նման գործընթաց նախաձեռնողները կարողանան ապահովել պակասող 8 պատգամավորի ստորագրությունը, ինչպես նաև հրապարակավ կհայտարարեն իմպիչմենտի հաջողության հասնելու համար անհրաժեշտ ժողովրդական զանգված ապահովելու իրենց կարողության և պատասխանատվության մասին։ Նորմալ հայտարարություն է։ Եվ ինչ է դուրս գալիս, այսինքն Պատիվ ունեմը ունի 6 ձայն, 6 ստորագրություն ունի, բայց երկուսը անհրաժեշտ է, որ 8 ունենա, չունի։ Եվ այն մյուսներն էլ ասում են, դե որ դուք 8 չունեք, հենց 8 ունենաք, մենք մեր 28-ը կտանք։ Եվ այս բանի մեջ էս շախմատային լեզվով ասած պատային իրավիճակում տենց կանգնած են, թեկնածու չկա, ոչ մի թեկնածու չկա, եւ պրոցես չկա, ոչ մի բան չկա։ Սակայն ունենք իրավիճակի փոփոխություն։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցությունից կան դուրս եկած երկու պատգամավորներ, պարոն Հովիկ Աղազարյանը եւ պարոն Հակոբ Ասլանյանը։ Նրանք դիմել են ինձ, այսօր ես արդեն ներկայացրել եմ, եւ առաջարկել են, որ իրենք հայտարարել են, այսինքն մինչեւ այդ, որ իրենք սկսելու են իմպիչմենտի գործընթաց, սա լրիվ նոր բան է, այն իմաստով, որ այսինքն կա երկու ստորագրություն, որը պատրաստ է այս պրոցեսը սկսել, խիզախություն ունի բավարար այդ պրոցեսը սկսելու եւ սկսում է պրոցեսը։ Եվ ես տալիս եմ իմ համաձայնությունը։ Մարդիկ հայտարարում են, իրենց կուսակցության վարչության նիստում հարցը քննարկվում է, հայտարարում են, որ մենք սկսում ենք պրոցեսը։ Այսինքն կա այլևս երկու ստորագրություն, հենց հետեւաբար այն 6-ը դարձավ 8, եւ 28-ն էլ ասում է հենց 8 լինի, մենք 28-ը կտանք։ Եւ որը ամենակարևորն է, կա վարչապետի թեկնածու, որը շատ կարևոր է, որ ունի թղթեր, որտեղ Հայաստանի Հանրապետությունում ինչքան վարչապետի թեկնածու է եղել, մինչև այսօր թղթեր չի ունեցել։ Վերջինը, օրինակ, Բագրատ Սրբազանը պարզվեց Կանադայի քաղաքացի էր եւ չէր կարող առաջադրվել։ Նաև Կանադայի քաղաքացի, այսինքն, էլի։ Եւ ինչա տեղի ունենում, հայտարարությունը լինում է, ես ու եթերում զանգահարում եմ պարոն Սեյրան Օհանյանին, պարոն Հայկ Մամիջանյանին, հետո Մամիջանյանը ինձ հետ է զանգում եւ մինչեւ այս պահը ես սպասում եմ, որ հանդիպում լինի խմբակցությունների հետ։ Հանդիպումը, գիտեք, կարևոր է, ես կարծում եմ, բայց այս հայտարարությունները այն մասին են, որ իրենք նախապայմաններ էլ չունեն, ասենք չեն կարող ասել վարչապետի ձեր թեկնածուն, օրինակ, ճաղատ է, մենք չենք ուզում ընտրենք, չենք ուզում կստորագրենք նրա համար։ Ոչ մի բան չեն կարող ասել, որովհետև ասեն մենք չունենք թեկնածու եւ վարչապետի անվստահության համար պատրաստ ենք տալ ստորագրություններ, ով որ նախաձեռնի, եւ մենք էլ չենք նախաձեռնում։ Եվ կան նախաձեռնողներ, նախաձեռնողները նախաձեռնել են։ Մեկ էլ օրվա ընթացքում այդ հայտարարությունից հետո ես սպասում եմ, որ այդ հանդիպումը տեղի ունենա։ Նորից եմ ասում, մինչև այս պահը չի եղել որևէ արձագանք չկա, որ արձագանքեին, ասեին, որ օրինակ եկեք հանդիպման, հուսով եմ վաղը կլինի, որտեղ պարոն Մամիջանյանը հետ զանգահարեց, ասաց, որ կքննարկենք, կասենք, շատ լավ։ Եվ մեկ էլ տեսնում եմ, որ կուսակցության հայտարարություն կա մի հատ, ռեֆորմիստների կուսակցությունը հայտարարում է, որ իրենք մտահոգված են, որ Էդմոն Մարուքյանն է թեկնածուն, եւ իրենք առաջարկում են անկախ թեկնածու իրենց ղեկավարին Վահան Բաբայանին։ Եվ ասում եմ, մենք առաջադրում ենք Վահան Բաբայանին։ Մեկ էլ տեսնում եմ մամուլում, շատ հետաքրքիր բան է, մամուլում սկսում են լուսաբանել, որ կա վարչապետի երկու թեկնածու։ Ուրեմն ուշադիր լսեք, սիրելի հայրենակիցներ։ Մամուլի որ միջոցը, ով որ որևէ մեկը, որ կասի, որ կա վարչապետի երկու թեկնածու, իմացեք, որ դա սուտ է, կեղծիք է, խաբեություն է։ Ինչու՞։ Որովհետև վարչապետի մեկ թեկնածու է առաջադրվել։ Թե չէ, տենց ամեն մեկը կարան ինչ որ կուսակցություններում հավաքվեն, ասեն մենք էլ ենք առաջադրում, բայց որևէ պատգամավոր չի գրել եւ ասել, որ մենք այս թեկնածուին առաջադրում ենք։ Հետեւաբար դա կեղծիք է, եւ ինչու է սա կարևոր, որովհետեւ այս պրոցեսը սկսվում է մեր հայտարարությունից հետո։ Այսինքն մինչև մեզ չկա թեկնածու, չկա նախաձեռ, ոչ մի բան չկա, ոչ մի բան չի։ Ասում են ուզում ենք, շատ կարևոր է, իմպիչմենտ պետք է լինի, իմպիչմենտ, ամեն երկրորդ բառը իմպիչմենտ է բան։ Էդգար Ղազարյանն է գնում պարլամենտում փորձում ընդունելություն գտնել տարբեր պատգամավորների մոտ, եւ այդ հարցը շատ սուր դնում է, չկա թե ոչ մի բան չկա։ Հենց մենք առաջադրում անում ենք, մեկ է հայտնում է, որ հեսա կա մի հատ է թեկնածու։ Ուրեմն չկա թեկնածու։ Սա ուղղակի մամուլի միջոցների համար, որ չխաբվեք, չկա թեկնածու, կա մեկ թեկնածու, որովհետեւ որևէ պատգամավոր չի առաջադրել։ Եվ մյուս կարևոր հանգամանքը։ Ես սրա մեջ նկատում եմ պրոցեսը վիժեցնելու համար քայլ, ինչու՞։ Որովհետեւ պարոն Հովիկ Աղազարյանը եւ Հակոբ Ասլանյանը պատգամավորները, այս երկու պատգամավորները հայտարարել են, որ իրենք որևէ կերպ չեն միանա, բոլոր հարցերում հայտարարում են ԱԺ երկու խմբակցությունների կողմից առաջադրած որևէ թեկնածու։ Հիմա եթե պլանը նա է, որ հիմա այս post factum, այսինքն իմ առաջադրումից հետո իրանք էլ մարդ առաջադրեն ու ասեն, տեսեք, դե մենք առաջադրել ենք, ավելի շատ ստորագրություն ունենք, ես հիմա ամենայն անկեղծությամբ եմ ասում, չի կարելի սուտ խոսալ, էլի, սիրելի հայրենակիցներ։ Դա նշանակում է պրոցեսը վիժեցնել։ Վիժեցնել, որ տեղի չունենա իմպիչմենտի գործընթաց։ Ինչու՞։ Որովհետև իրենք չունեն բավարար ստորագրություններ, այդ երկու ստորագրությունը, որ հիմա կա, որ պատրաստ են եւ հայտարարել են եւ առաջադրում են արել, ուրիշ առաջադրում չկա, կամ մեկ թեկնածու կրկնում են, նշանակում որ այդ երկու ստորագրությունները չեն միանա եւ պրոցեսը կվիժեցվի։ Այդքան բան։ Այսինքն, եթե դուք ուզում եք, ովքեր որ հանկարծ ուզում են ուրիշ բան քայլ անեն այստեղ, այսինքն մինչև մի առանց նախապայմանների թեկնածու չունենք, պատրաստ ենք աջակցել, միայն թե լինի իմպիչմենտ, բան, ցենց գրել են, հա, մեկ է հետո հիշել են, որ բանա։ Հանկարծ եթե նման պրոցես եղավ, ես ասում եմ ձեզ, ամենայն անկեղծությամբ, բաց։ Դա նշանակում է վիժեցնել Նիկոլ Փաշինյանի անվստահության պրոցեսը։ Հետո թող որևէ մեկը պատասխանատվությունից չխուսափի դրա համար։ Ես հույս ունեմ, որ հանդիպումը վաղը տեղի կունենա, հանդիպումները, եւ կխոսենք այս հարցերի շուրջ նաեւ, որովհետեւ ոչ պատիվ ունեմ խմբակցության պատգամավորները, ոչ Հայաստան խմբակցության պատգամավորները որևէ մեկին չեն առաջադրել, այդ թվում այս մտահոգված կուսակցության մտահոգված ներկայացուցչին։ Չի կարելի, պետք է մերժել կեղծիքը, էլի։ Կեղծիքը պետք է, ինչը սուտ է, սուտ է, կեղծիք է, կեղծիք է։ Ինչպես կարելի է կեղծիք ներկայացնել։ Հիմա պրոցեսի վերաբերյալ, սիրելի հայրենակիցներ, մարդիկ հարցեր են տալիս, բայց բա ինչու Հովիկ Աղազարյանը եւ Հակոբ Ասլանյանն են առաջադրում արել։ Որովհետեւ մինչեւ իրենց որևէ այլ պատգամավորներ չեն փորձել նման բան անել։ Հասկացաք։ Արդյոք պետք է որ ֆրակցիա առաջադրի։ Ոչ։ Պատգամավորները կարող են սկսել պրոցես, մինչև հավաքվի 36 ստորագրություն։ Քանի որ արդեն 28 պլյուս 6 ստորագրությունների վերաբերյալ կային հայտարարություններ, որ առանց նախապայմանների մենք պատրաստ ենք դա անենք, Հովիկ Աղազարյանը եւ Հակոբ Ասլանյանը քայլ են արել։ Բայց այդ քայլը մինչև անելը երկար ժամանակ է տևել, ժամանակը հոսում էր, ոչ ոք ոչ մի քայլ չէր անում, ոչ ոք ոչ մի բան չէր անում։ Ուզում եք մի բան փոխվի, պետք է գնանք այս ճանապարհով։ Նա հայտարարություններում գրել են, որ սա միակ ճանապարհն է, սա շատ կարևոր է եւ այլն եւ այլն։ Ուրիշ էլ ինչ, էլ ոնց բացատրենք, էլ ինչ ասենք։ Ա, կեղծիքներ մի արեք, չի կարելի նման բաներ անել։ Անկեղծ բաց խոսում ենք հրապարակային։ Հրապարակային պրոցես է։ Կամ այս պրոցեսը անում ենք, կամ այս պրոցեսը վիժեցվելու է, եւ մենք տեսնելու ենք ով ովքեր վիժեցրեցին։ Շատ ական, շատ բաց, շատ բաց։ Ամենայն հարգանքով բոլորի նկատմամբ։ Եվ ես նաև ուզում եմ շնորհակալություն հայտնել պարոն Աղազարյանին եւ պարոն Ասլանյանին այն խիզախության համար, որ նրանք դրսևորել են։ Որովհետև 4 տարի է այս պարլամենտը գործում է։ Անցյալ տարի մայիս ամսից Բագրատ Սրբազանի այդ Սրբազան շարժման ժամանակ է թեման բացվել, որ պետք է իմպիչմենտ անել եւ այլն եւ այլն։ Այդքան ժողովուրդը փողոցում այդ գործընթացը չի սկսել ոչ ոք, ոչ ոք։ Այն ժամանակ դե Հովիկ Աղազարյանը եւ պարոն Ասլանյանը չեն եղել ֆրակցիայից դուրս պատգամավորներ, անկախ պատգամավորներ։ Հիմա կան։ Այսինքն մենք ունենք իրավիճակի փոփոխություն ու հնարավորություն պրոցեսը սկսելու։ Հիմա կամ պրոցեսը սկսում ենք, կամ էլ ասենք ժողովուրդը ուղղակի դիտում է, տեսնում է, թե ինչու չի այն սկսվում եւ ինչ է տեղի ունենում։ Հետո չասեք, վայ, նվաստանում ենք, Ալբանիայում նվաստացանք, չգիտեմ որտեղ ենք նվաստանում, չգիտեմ ինչ ա լինում։ Էսա ճանապարհը սա է։ Եվ ես ուզում եմ նաև դիմել արտախորհրդարանական քաղաքական ուժերին։ Բնականաբար ուժեր կան, ում հետ ես շփումներ ունեմ, ունեցել եմ եւ վաղը կփորձեմ զանգել, այսօր ամբողջ օրը երկու խմբակցությունների հետ էր կապված, սպասում էի, որ ինչ որ պահի կարող է ժամ ասեն, այդ ժամին հանդիպենք։ Վաղն էլ պետք է սպասեմ բնականաբար, բայց ես կսկսեմ նաև կապվել արտախորհրդարանական ուժերի մեր գործընկերներին։ Շատ կարևոր է, որ արտախորհրդարանական ուժերը նույնպես իրենց աջակցությամբ պրոցեսի վերաբերյալ դիրքորոշում արտահայտեն։ Տեսեք, սիրելի հայրենակիցներ, երկրում իրավիճակներ կան, որ պետք է դիրքորոշում ունենալ, դիրքորոշումդ արտահայտել։ Կողմ ես, դեմ ես, ձեռնպահ չի ողջունվում, ձեռնպահ չկա։ Առարկություն ունես, վերապահումներ ունես, ինչ ասելիք ունես։ Որովհետև մենք տեսնում ենք իրավիճակներ, որ պրոցեսներ են լինում, հա, ձեն, ձուն, հանող չկա, բան չկա, բան, ցենց սախ, բան չկա։ Մեկ էլ ինչ որ պրոցեսները սաղ վերջանում են, սկսում են մարդիկ դուրս գալ, էլի բաներ խոսալ։ Բաներ խոսալու ժամանակը այսենց ժամանակներում են։ Այսենց կարևոր իրադարձությունների ժամանակ են, որ պետք է այդ ժամանակ ինչ որ բան խոսալ, աջակցել, ինչ որ մի բան անել, խորհուրդ տալ, խրատ տալ։ Եվ մենք ամեն ինչի կարիք էլ բնականաբար ունենք։ Ես կոչ եմ անում արտախորհրդարանական բոլոր ուժերի իմ գործընկերներին կապ հաստատել, մենք էլ կփորձենք կապ հաստատել, բայց այստեղ իմ ու քո անելու ժամանակը չի, բացարձակապես։ Կապ հաստատել, խոսենք, քննարկենք, տեսնենք ուրիշ էլ ինչ հնարավորություններ կան, յուրաքանչյուրս ում վրա ինչ ձևով, որքան ազդեցություն ունենք, մեր ազդեցությունները օգտագործենք եւ կարողանանք հարցը հասցնել ազգային ժողով։ Խորհրդարանական պրոցեսի համատեքստում նաև պետք է ասեմ ձեզ, որ այս պրոցեսը ենթադրում է, սիրելի հայրենակիցներ, հստակ ազգային ժողովի կանոնակարգով գործընթաց։ Այդ գործընթացը սահմանադրությամբ ամբողջությամբ կարգավորված է։ Այսինքն պատկերացնենք 36 ստորագրությունը հավաքվեց, որը ես նկարագրեցի, որ ակնհայտ կա, հայտարարություններով գոնե։ Հարցը հասավ խորհրդարան, չէ՞։ Ինչա տեղի ունենում։ Հիմա ուզում եմ այդ մասը ազգային ժողովի կանոնակարգ օրենքից ձեր համար ընթերցել։ Ուրեմն գործընթացը մեկնարկում է հետևյալ կերպ։ Հարցն ազգային ժողովում սկսում է քննարկել, այսինքն ազգային ժողովի նախագահի ներկայացվելուց ոչ շուտ քան 48 եւ ոչ ուշ քան 50 ժամ հետո վարչապետին անվստահություն հայտնելու մասին հարցը քննարկվում է ազգային ժողովի առաջիկա հերթական նիստերում։ Իսկ այդ ժամկետներում հերթական նիստեր չանցկացվելու դեպքում իրավունքի ուժով գումարվող ազգային ժողովի հատուկ նիստում։ Այսինքն ինչա տեղի ունենում։ Հենց դիմումը մուտք արինք, եթե հերթական նիստ կա, այս հարցը գալիս է առաջին պլան, եթե չկա հերթական նիստ, իրավունքի ուժով նիստը գումարվում է։ Սրանից փախուստ չկա, գոյություն չունի։ Եվ էլի ասեմ, չի եղել Հայաստանի պատմության մեջ այսպիսի պրոցես, որը մենք հիմա սկսել ենք։ Որից հետո հարցն ազգային ժողովում քննարկվում է հետևյալ կերպ։ Մինչև 20 րոպե տևողությամբ ելույթով կարող է հանդես գալ հիմնական զեկուցողը, ներկայացնելով վարչապետին անվստահություն հայտնելու մասին նախագիծը եւ նոր վարչապետի թեկնածուին։ Քանի որ Հովիկ Աղազյանն ու եւ Հակոբ Ասլանյանն են նախաձեռնել, այսինքն նրանցից որևէ մեկը պետք է հանդես գա ելույթով եւ ներկայացնի վարչապետի թեկնածուին։ Որից հետո ձայնը տրվելու է գործող վարչապետ Նիկոլ Փաշինյանին, ով 1 ժամ տևողությամբ կարող է ելույթ ունենալ, այսինքն ասել, որ ինչու եք ինձ անվստահություն հայտնում կամ չգիտեմ ինչ ասել, ինչ որ կասի։ Որից հետո ձայնը տրվում է վարչապետի ներկայացված թեկնածուին, այսինքն ինձ։ Ես ունեմ եւ նույնպես 1 ժամ ժամանակ ներկայացնելու մոտեցումները, թե ինչու պետք է անվստահության համար քվեարկեն պատգամավորները եւ ինչ է սպասվում։ Որից հետո տեղի է ունենում հարց ու պատասխան, մտքերի փոխանակություն եւ մինչեւ 15 րոպե տևողությամբ եզրափակիչ ելույթով կարող է հանդես գալ հիմնական զեկուցողը, այսինքն անվստահության հարցը ներկայացնողը։ Վարչապետին եւ նոր վարչապետի թեկնածուին եզրափակիչ ելույթների համար հատկացվում է մինչեւ 30-ական րոպե, այսինքն վերջում բոլորը ելույթներ են ունենում, վարչապետը եւ վարչապետի թեկնածուն նոր 30 րոպե յուրաքանչյուրը ելույթի հնարավորություն ունեն, նորից ելույթներ են ունենում։ Եւ հարցը դրվում է քվեարկության, եւ քվեարկությունը ընդհանուր թվի ձայների մեծամասնությամբ է։ Այս ամբողջ գործընթացն է, սիրելի հայրենակիցներ, եւ կարիք կա Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիների աջակցության։ Սա մեր ժողովրդավարության փորձաքարն է նաև։ Սա նաև հետաքրքիր, չեմ ուզում այդ բառերը օգտագործեմ, ախր այդ բան լյուստրացիա է, չգիտեմ ինչ է, բայց սա նաև փորձություն է ընդդիմադիր դաշտում խոսացող բոլոր մարդկանց համար, որ սենց պարզ օրը ցերեկով պրոցեսով շատ է երևացող, թե ով ինչ է մտածում եւ ով ինչ է անում։ Սա է իրավիճակը, սա այն է ինչ որ մենք ունենք։ Ես ուղղակի նաև պետք է այսօր նաև ուզում եմ շնորհակալություն հայտնել, հայտարարությունից հետո բազմաթիվ քաղաքացիներ են կապվել մեզ հետ, նամակներ են գրում, զանգահարում են, իրենց աջակցությունն են արտահայտում, նաև Սփյուռքից, շատ շնորհակալ ենք դրա համար։ Եվ բոլորին կոչ եմ անելու, որ սպասեն այդ օրվան, եւ այդ օրը մենք կոչ կանենք նաև թե որտեղ հավաքվել, ենթադրում եմ, որ խորհրդարանի մոտ, բայց թող օրը գա բարին հետը, որտեվ չեմ ուզում դեպքերից առաջ ընկնել, առաջին քայլը, որ պետք է անել, դա փաստաթղթի վրա ունենալ 36 ստորագրություն, 36 ստորագրություն այս գործընթացի համար։ Այս գործընթացից ուղղակի փախուստ, խուսափելու ձև ուղղակի չկա, չկա տարբերակ։ Այսքանը ուզում եմ խնդրել, որ բոլորդ տարածեք, միանաք մեր YouTube-ի, Facebook-ի, Telegram-յան, Instagram-ի, TikTok-ի ալիքներին, որովհետև այդ ալիքներով են լուսաբանվում այս ամբողջ պրոցեսը։ Եվ եթե ինչ-որ հարցեր, մտահոգություններ ունեք, կարող եք այս եթերի տակ YouTube-ում, Facebook-ում եւ մնացած մեր հարթակներում արտահայտվել, կիսվել ձեր կարծիքով, խորհուրդներ տալ եւ նաեւ ձեր պատգամավորներին, ում որ քվեարկել եք 21 թվականի ընտրությունների ժամանակ եւ հիմա նրանք ընդդիմադիր խմբակցությունների մեջ են, կարող եք նաեւ նույնպես նրանց դիմել եւ հորդորել, որ արագացնեն այս հայտարարությունները արդեն, տեսեք, մայիսի 2-ին է Հայաստան խմբակցությունը հայտարարել, որ կմիանա, բավականին ժամանակ է անցել, այսինքն պրոցես կա եւ սպասում ենք, որ միանան։ Նույնը պատիվ ունեմ խմբակցությունը։ Շնորհակալ եմ սիրելի հայրենակիցներ ուշադրության համար, խնդրում եմ կրկին տարածել, լավ մնացեք, Աստված պահապան Հայաստանի Հանրապետությանը։ Բարի գիշեր։